Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Եթե ես դաջված կանեի, դա կլիներ մեկ գրություն, մայրիկ, Վուդի Ալենի լավագույն մտքերը։ Չգիտեմ ինչպես են ինձ ընդունում, երևի որպես հնագույն նմուշ։ Դերասաներն աշխատում են ինձ հետ միայն այն դեպքում, երբ ընդմիջում են կատարում հաջողակ նախագծերի արանքում։ Եթե ես զանգահարում եմ դերասանին ու նույն պահին նրան զանգահարում է նաև Սկորսեզեն, ապա դժվար թե այդ դերասանն ինձ մոտ գալու մասին մտածի։ Բայց եթե հենց նոր ստացել է իր 10 միլիոնն ու միջև օգոստոս անելու ոչինչ չունի, ապա սիրով կպատասխանի զանգիս։ Եթե ես դաջված կանեի, դա կլիներ մեկ գրություն, մայրիկ։ Կատակերգության ու ողբերգության միակ տարբերությունն այն է, որ կատակերգության մեջ մարդիկ գտնում են ողբերգությունը հաղթահարելու միջոց։ Իհարկե, հումորը չի կարող լուծել բոլոր խնդիրները, բայց այն պլաստիրինի դեր է կատարում։ Գիտեք, իրականում ես կարող եմ խաղալ ընդամենը երկու դեր։ Այո, ես սահմանափակ դերասան եմ։ Ես կարող եմ լինել կամ ինտելեկտուալ, կամ տականք։ Երբ ես սկսեցի զբաղվել կինոյով, ինձ թվում էր, որ դա իր հետ բերելու է մի շարք հաճելի բաներ, ճանաչում, գումար, հիացմունք, բայց մի քանի ֆիլմերից հետո հասկանում ես, որ քո կյանքը մնացել է նույնը, քո բոլոր խնդիրները մնացել են քեզ հետ։ Ես հաճախ երազում եմ մեկ տարով արձակուրդ վերցնելու մասին, բայց ինձ միշտ սկսում են անհանգստացնել այն մտքերը, որ իմ կողքին կան շատ մարդիկ, ովքեր ուզում են գումար տալ ինձ նոր ֆիլմի համար։ Արդյունքում ես հանգում եմ այն եզրակացության, որ քանի դեռ տալիս են, պետք է վերցնես։ Ես սիրում եմ իմ մասնագիտությունը, բայց եթե այն վերցնեին ինձնից, ապա ես մեծ հաճույքով այլ բանով կզբաղվեի, կաշխատեի թատրոնում, կամ կնստեի տանը և կգրեի, կամ էլ գուցե նստեի տանը և զբաղվեի անբանությամբ, դա նույնպես հաճելի է, կարթնանայի առավոտյան, կքայլեի, կգնայի թատրոն կամ կինո, կգայի տուն և կշոֆեի կնոջս հետ, կնայեի բեյսբոլ, այնքան էլ վատ չէ, ճիշտ է։ Իմ կարծիքով ժամանակակից կինոյում չկան ռեժիսորներ, ովքեր աշխատում են իմաստնությամբ։ Ամենուր ես տեսնում եմ երիտասարդություն, ում վրա ազդել է Կոպոլոն, շատ ուժեղ ազդել են Սկորսեզեն և Սթոունը, իսկ ես ոչ, այդպիսիներին ես չեմ ճանաչում, ես կատարյալ պեսիմիստ եմ, մինչ օրս մարդկանց բաժանում եմ զզվելիների և խղճալիների։